Parevces, Armadian Hastani Vedagan Herusta de Suchan Yeteri Lureru Hertaganto Argumne, Isor Yetero, Armadian Hastani Batkamavor Bassam Tahani Aitzel Lyon, Venasa Zerzvere, Hastani Hanra Beduchan Vedagan Sahmana Khachtat Azerbaijani Kakatsi, Arzurun Hovanisyan, Rusastani Tashnutyan Ardakin Khodos Nakhararutyun, Garapanyan Hartsi Gartavorman Tsevachavi Popokhutyuna, Hanaravor e Miayn Gomeru Hamatsaynutyam. Սուրիա, ֆրանսական օտանավագիրը մասնագից է Ամերիկան Միացյալ Նահանգներու հրամանատարությամբ կայացող գործողության։ Թուրքիա գործազուրկներու թիվը անցեր է 4 միլիոնը։ Փաթիլիա Աբրահամյանը Փարիզի քիլքի դոնավաճարին։ Արևմտյան Հայաստանի պատգամավոր Բասամ Թահանը Լիոն գադարած իր այցի ընթացքին հանդիպում ունեցել է հայկական և սուրիական համայնքին հետ։ Ինչպես նաև Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցի ներս հանդիպել է հարքարժան Ժորժ Թանկայայի հետ։ Հանդիպան ներկային նաև դուդուկար Հայկ Սարիկյումջանը և կանոնահար Մերի Վարդանյանը, ովքեր հնարավորություն տվին ալավելի լավ ընկալելու իրենց քաղարվեստի բնութագիրը։ Հայկ Սարիկյումջանը ծնած է 1985 թվականին, անդուդուկ նվագել սովորել է Հայաստանի Հանրապետության դարբեր վարպետներու մոտ, որոնք իրենք ուսուցաներ են գործիքի հնարավորությունները, ինչպես նաև անոր բոլոր նրբությունները։ 2009 թվականին ի վեր անգամա գործակցիկ քուսան ավանդական հայկական համույթին հետ Գագիկ Մուրատյանի ղեկավարությամբ, որ խորաբես կդպավորի երաժշտության հանդեպ իր ունեցած մոտեցմամբ։ 2009 թվականին 4-ի սավալի ղեկավարությամբ անաշխատել է բազմաթիվ ծրագիրներու վրա. Ստամբուլ, Մարենոստրում, Քաթարի ողբերգություն, Հայաստանի ոգին։ Մերի Վարդանյանը ծնած է Հայաստանի Հանրապետության մեջ 1980 թվականին, 7 տարեկան հասակենը սկսած է կանոնովը սպաղիլ։ Անավարտել է Երևանի Պետական Երաժշտանոցի կանոնի բաժինը և իր սերունդի լավագույն հայ նվագողներն մեկն է։ Անմենակատարը եղած է Պետական Ավանդական Համույթին, Օշական Համույթին և Քյուրչիևի Ժողովրդական Գործիքներու Համույթին։ 2009-ին տեղափոխվել է Լիոն, ուր շարունակել է ուսումը երաժշտագիտության մեջ և ԼՈՒՄՂ Լիոն։ 2009-ին տեղափոխվել է Լիոն, ուր շարունակել է ուսումը երաժշտագիտության մեջ և ԼՈՒՄԵՂ Լիոն երկու համալսարանեն ստացել է Մաստերի երկուի գարգավիճակ։ Այսօր ժամը 1:30-ի մոտ Հայաստանի Հանրապետության հյուսիսարևելյան սահմանակոդի Էն զորամասի բահբանության դեղամասին հայ թիրկաբահներու կողմէ հայտնաբերվեր, նախազգուշացվեր և նախազգուշացման չեն թարգվելուն համար վնասաձերծվեր է Հայաստանի Հանրապետության Պետական Սահմանը խախտած անհայտ անձ։ Իր ֆեյսբուքյան էջին քրել է Պաշտպանության նախարարության մամլո խոսնակ Արձրուն Հովաննիսյանը։ Ստորին վերջույթեն հրազենով վիրավորել են ետք անոր ցուցաբերվեր է առաջին բուժօգնություն, հետո տեղափոխվեր է բուժ հաստատություն։ Անոր մոտ հայտնաբերած փաստաթուղթերուն համաձայն անցը կհանդիսանա Ադրբեջանի Հանրապետության Ղազախի շրջանի բնագիչ 1986 թվականին ծնունդ Էլվին Արիֆ օղլու Հիպրակիմովը, Հայաստանի Հանրապետության ԱԱԶ քնչական վարչության մեջ հարցևեր է քրեական կորձ կընթանա նախաքննություն քրերը Հովաննիսյանը։ Ղարաբաղյան հարցի ղեկավարման ծավալի փոփոխություն հնարավոր է միայն գողմերու համացայնության հիման վրա, ասոր մասին է ասել Ռուսաստանի Տաշնության Արդակին գործոս նախարարության բաստոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան, նշելով, որ Ռուսաստանը որպես ԵԱՀԳ Մինսկի խումբի համանախակա քանիցս արդահայտվել է այս առիթով, եթե ինչ որ փուլի գողմերը պայմանավորվին, որ լեռնային Ղարաբաղը գրգին ներկայացվի փանակցություններով, ապա այդ կլա գողմերու որոշումը եւ մենք զայն կհարկենք։ Այդ ոչ միայն մեր թիրքորոշումն է, այլ և երիագի մույս երեք անդամներու թիրքորոշումն է սերեան։ Էմանուել Մակրոնի Ֆրանսան ներերը իր ընդրությունը, Շարլ դե Գոլ ռազմանյան միացել է ամերիկյան ռազմական նավադորմին արևելյան միջերկրականի մեջ։ Մարտի 15-ին Ջեյմս Ջեֆրին ամերիկյան միացյալ նահանգներու սուրյո հարցերով թեսպանը հրաժարել է ներկայացնել ամերիկյան միացյալ նահանգներու զորքերու թուրսպերման ժամանակացույցը Սուրիայեն։ Ան նշել է, որ Դաեշի թեմբադերազմը կշարունակվի։ Ամերիկյան Միացյալ Նահանգները հայտարարել է, որ գցանկանա Իրաքի մեջ դեղակայել միայն 400 զինյալ, քորձի մնացած մասը պետք է գդարեն Ֆրանսան և Մեծ Բրիտանիան։ Սուրյո քյուրդերու պաշտպանելու բադրվագով Ֆրանսան իր անօրինական ռազմագայաններով կմնա Սուրյո մեջ։ Ֆրանսան նավադորմը արդեն մասնակցել է սուրյական թիրախներու թեմ ռազմական գործողություններուն։ Ամերիկա մեծ Տաշնությունը գերգին կփորձե փրկել իր Դաեշիստ կորձականները և վերացնել ահապեգիչներուն հետ իր համակորձակցության բոլոր հետքերը, հատկապես Սուրյո Հիսուսին։ Ֆրանսական ռազմաձովային ուժերը որոշել են մասնակցել ամերիկյան նոր կորձողության իրեն Շարլ դե Գոլ օտանավագիրով։ Այդ նպատակով Ֆրանսայի օտանավագիրը իրեն ուղեկցելով նավերուն հետ մարտի 13-ին մոտեցել է սուրյական ափին։ 2019 թվականի մարտի 13-ին ասոր մասին նշվեր է Ամերիկյան Միացյալ Նահանգներու գետոնական հրամանատարության գոմե եղած հայտարարության մեջ։
Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը հայտարարել է, որ Ֆրանսան, ինչպես Միացյալ Նահանգները, Սուրիայի ընդհուրցք ու Կադաիշի լիակատարը վերացում են ետք։ Մակրոնը նաև ընդգծել է, որ Փարիզը պետք է կարգավորի իրավիճակը տարածքի, որպեսզի սուրիացիներուն օգնի իրենց երկրին ներս գայունություն հաստատելու և գանխելու հետաքային այլահապեկչական խումբերու բացասական ազդեցությունը։ 2018 թվականին Լիբանանի Ալ-Մանար հերոստալիքը հայտարարել է, որ Ամերիկյան Միացյալ Նահանգներու զինված ուժերը Սուրիո հասակեի Քավարի տարածքին նոր խարիս խիմներ են, իսկ Ֆրանսան այդ ուղղությամբ ռազմական շարասույն ղրգեր է։ Ռազմական պայմանատրություններ հիմները նույն աղբյուրին համաձայն հասակե ժամաներ են բազմաթիվ ամերիկյան ռազմական շարասույներ։ Ամերիկյան Միացյալ Նահանգներու Թաշնությունը ռազմական գործողություններ կգադարի Դաեշ ահապեկչական խմբավորման թեմ Սուրիո և Իրաքի մեջ 2014 թվականի սեպտեմբերին։ Սուրիո տարածքի Թաշնության գործողությունները լիազորված չեն Սուրիո կառավարության կամ ՄԱԳ-ի անվտանգության խորհրդի կողմէ։ Թուրքիա վիճակագրական ծառայությունը դվյալներ հրապարակել է գործազրկության և սպավածության վերաբերյալ։ Ըստ այդմ, 2017-ի համեմատ 2018-ին Թուրքիա գործազրկության մակարդակը բարձրացել է։ Մասնավորապես 2017-ի դեկտեմբերին համեմատ 2018-ի նույն ամսվա ընթացքին գործազրկության մակարդակը աճել է և հասել է 13.5%-ի, կփոխանցե Էրմենի հաբերը։ 2017 թվականի համեմատ 2018-ին 15-24 տարեկան մարդկանց շրջանին գործազրկության մակարդակը նույնպես աճել և հասել է 24.5%-ի, իսկ 15-64 տարեկաներում մոտ 13.7%։ Ի տարբերություն 2017 թվականի թեկտեմբերին 2018-ի նույն ժամանակահատվածին համեմատ Թուրքիա բնակչության մեջ սպահվածության մակարդակը նվազել է 633.000-ով և կազմել է 27.655.000 մարդ։ Դարբեր ոլորտներու աշխատատեղերու քանակը նույնպես նվազել է 2018-ին, մասնավորապես, եթե 2017-ին գյուղատնտեսության ոլորտին գար 375.000 աշխատող, ապա 2018-ին աշխատողներու թիվը հասել է 258.000։ 2019 թվականի մարտի 14-ին մեկնարկել է Փարիզի քիրքի դոնավաճառը։ Դոնավաճառի բացման արարողության հրավիրված էր նաև պրոֆեսոր Քրող և Արևմտյան Հայաստանի պատգամավոր Փաթիլիա Աբրահամյանը։ Մամի Լիլին, Արյան և այլ գերբարներ, Փաթիլի Աբրահամյանի հետ միասին անհամբեր կսպասեն ձեզ գիրակի օրը V75 դաղավարեն ներս։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ձեզի կներկայացնենք Գոմիդաս Ալաքիաս խնգի ձառ ստեղծագործությունը։ Սահալովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության բասոնական Գայք Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։